Nach Kirchnerkerdorf gibt es in Jerewanen Bakuasak. Bakui Masin, Kschmika Fardalov, Kurzefian Masin, Kschmide Gasse, Dir Gachrissek Mesilistim. Hazar in Ayutas Nioti, Ulisi Takolen Mekner Yepis Bakuasa. Երևանին ես ունեի Տարայան, Բադվագան եւ Ալեքսանդր եղբայրներու հասցեները։ Անոնք մեկ տան մեջ կապրեին։ Ադոր համար երբ որ կնած կեն վարիչա, ուղակի կացի փնդրելու անոստունը։ Երբ անոստունը կդա առաջին անգամ, Uzeți desnel Barbaran Tarayanin vor Avedernagan Yegeratsu Holilne. E poi zangareți anul ahtigă turseva, evința haitneți te, ir haire amarano tercatați. E doar atuți, el pe Alexander Tarayani Masin, an inze tuștoarte urcabri, e ca ți anul tură Sangareci. Alexandru Yekhpayre Jashin Hedo Kahankistaner. An Tursyelam Ture Yev Hatsuste Yes Oven. Yes Ren Pasadreci Garjolin Imovul Lalas. Yevan Inci Dvav Vor Panoci Hassin Vor Yes Yekam Hon Yev Ժամանակ մղոն մնամ մինչև որ եղբայր Բարբարյան Տարայանը կվերադառնա ամարանոցին և նույնպես քանի մը ուրիշ խորհրդի անդամներ, այն ժամանակ անոնք խորհուրդ կնեն և ինձի համար քորհուրդ մը կնշանակեն։ Այդպես ես դուրս եկա անգե և ուղղվեցի դեպի Էրմենիկենը, այսինքն հայերու տաղը Բաքուին մեջ։ Այն բավական հեռու էր Ալեքսանդր Եղբորդունեն, և ես այնտակ օրը ճամփորդելով բավական հոգնեցա և քրնեցա, երբ որ Էրմենիկենը հասա, հանդիպեցա հայիմը, որ ջուր գծախեր, այն ինձ հարց չփորձելուց հետո ինձ բաղ ջուր դուավ խմելու և երեսս լվալու, քիչ բան հանգստանալուց հետո, որ պանոսի դերը հարցուցի և ուղղվեցա դեպի հոր։ Եվ որ պանոցի եկա, շատ մեծ եղավ ուրախությունս, գտնելով հոն այն Բարդելի Թովմասի ընտանիքը, այսինքն Դիգին Եստերը, իր զավակներով, որոնք շատ ուրախությամբ ինձ բարևեցին և հյուրասիրեցին։ Այս որբերը Վալեն և ուրիշ քաղաքներեն որ մնացած երեխաներին կազմվեր, որ այս ավետարանական եկեղեցին բացեր էր այդ երեխաներին խնած տանելու համար։ Անոնք թվով մոտավորապես 40 հոգի գլային։ Հոս սկսեցա իմ ավետարանական գործը այս որբերում մեջ։ Շատ մեծ կարի կսկասի այս օրերում Սու փոքուլ է ծնությանը և ադոր համար մոտավորապես 15 որ ամեն օր ճերմերած կերպով աղոթեցի և սպասեցի Աստծո զորությանը։ Եվ այդ աղոթքները իզուր չի մնացին, դերը հատկապես օրհնեց ինձ և իմ երանտս ավելի ավելացավ ավետարանը քարոզելու համար և դերը մեծապես օրհնեց իմ կորձունությունը որբերուն մեջ։ Սկսեց արդունություն ու որբերուն մեջ։ Նույն ժամանակ կկործեի նաև ավետարանական եկեղեցին մեջ։ Իմ քարոզներս շատ ուրախությամբ կլսեին և այնպես եղավ, որ եղբայրները ինձ հասնեցին քարոզության կործը այդ ամառվա քանի ամիսներուն մեջ։ Դեռ օրհնեց իր խոսքը նաև այն
haman kinmeç. Orma joven edo, desa yerda sartmı vor, met subki kıtsekin, indi mode çav yer parevet indi. Yes gazeti vor ayın havadak yalmıler, adama zayn yekpay goçelor, parevetsi. Ani zırsav te yester yekpay çer. Habasi olek, Cer că ies cât este masă așunci mă ies, că aldeții vor tu cavadațean mâne. A lăsar ies pândroien, ies ce șmar nu știu năgă pândre. Pați per ce-mi cădați. Ies atuțite urcabri, e hostața mis ori ie la ețele. An hanut muner, are tur gâner, e mai hanut ime ce-am gâbar ier. Mis ori, ca ție anul mod, e în caș hostață din mării, Iisus îi pârcărar zonutian masin, e veistin zonutian masin. Vorbesc și hangarem irarem dulă, îsi vor iesi magiertam vara noi în gaițelem ches. Mișor ier pro ghega, anin țeruie desne un besvaze stebi inț, iem cărga harnuvelo sau ier pa el cărazem, cărazem fărgutină. Iem hartusite inci pe scădar, îsarte co iertanonjelo, Սիրդս շատ ավանկիստ եղավ, և ես ուզեցա այդ վերստին զրունտ ունենալ։ Հակառակ կացի, գիշերը երկար աղոտ կրի տիրոջը, և խնդրեցի, որ այն իմ մեջս կատարե այն մեծ գործը, և դերը լսեց իմ աղոտքս, և ես մեծ ուրախություն ստացա տիրոջ մեջ, և իմ սիրդս բոլորին փոխված կսկամ, և շատ երջանիկ եմ։ Այդ ինձ շատ զարմացուց, որ այդպիսի կարճ խոսքերին էլ այդ հոգին տարձի եկավ, և այդպիսի զորավոր վկայություն մու դրար։ Եվ ատկե հետո զայն շուտ-շուտ գայցել էի։ Այդ երկասարդի անունն էր Հովսեփ Զաքարյան բնիկ պաշկաստանցի։ Ամառվա ամիսները շատ շուտ անցան։ Եվ Բազարան եղբայրը ամարանոցեն վերադարձավ։ Ան գիտեր իմ ուսուցիչը Բադվելի Եղոյանին, ադրամար մեծ վստահությամբ ինձ հանդեպ վերադարձավ և ինձ հանձնեց հոգևոր կորձը։ Ժամանակ մի հետո միտք ծակեց ասրաշներան Թբրոս մպանալ, հայրուն համար, որով եվ Հայաստանի մեջ շատ քիչ հոգևոր կորձիչներ կային։ Եվ Բաղլան եղբայրը առաջարկեց, որ այդ ասրաջական ուսումնարանի ղեկավարությունը ես հանձնարարեմ, և նույնպես անոր ուսուցիչ լա։ Ես շատ երիտասարդ լալով Չի համարձակվեցի այդ բանը հանձնարարել, և ասի իրեն, որ ավելի լավ է ուրիշ ավելի փորձառու եղբայր մը գտնվի Ադուր համար։ Բայց ան ասավ, որ ինքը գտեցնե, թե ինչպես Սուրբ Հոգինի մեջ կորձը, և վստահ է, որ դեր ինձ պիտի օգնե, և այդ կորձը շատ հաջողությամբ պիտի վերջանա։ Եվ ասավ, եթե հանձն չես առներ, մենք չենք գնա այդ Թբրոսը բանա։ Ես կացի աղոտ գրի, և դերը ինձ այդպիսի խորհուրդ մտավ։ Ասավ ոչ թե ուսուցիչ երիր, այլ օրինակ երիր քո գանքյորդ աշակերտներուն, կորձի անոնց հետ, և սովեցրու փորձառությամբ, թե ինչպես պետք է սիրել Հիսուսին և անմահ հոգիներուն, և հաջողություն կգտնես։ Այդ խորհուրդը ինձ ուժ տվավ, Եվ ես հանցնարի այդ ուսումնարանի ղեկավարությունը։ Այն ժամանակ Բադրոյան Թարայանը ինձ առաջարկեց ծրագիր մը կազմել ուսումնարանի համար և հանցնել իրեն, որպեսզի պայլուտ հոգևոր թերթում միջոցով հայտարարե այն ծրագիրը և հրավիրե աշակերտներ ուսումնարանի համար։ Ես այդպես ըրի,
Երեք տարվա ծրագիր մը կազմեցի և հանձնեցի իրեն։ Իմի չայրոց ըսված էր, թե այս ուսումնարանը գպարտվի հավատքի իման վրան և բիդի իր կոյությունը պահպան է հավատացյալներու հոժարական մրեներով։ Աշագետները իրենց հետ պետք է բերեին իրենց հագուստները և եթե ունեն անգողին, իսկ իրենց ուտելիքի և մյուս ծախսերը պիտի հոգար ուսումնարանը։ Մեր աստուրապանական կբրոցը գոչեցինք Սուրբ Էմմանուելյան կբրոց։ Առաջին աշագերդը եղավ այն Հովսեփը, որի մասին քիչ առաջ խոսեցան։ Երբ այն լսեց, որ այսպիսի ուսումնարան մը կբարձվի հոգևոր քորդիչներ պատրաստելու հայրենի մեջ, ինձ ասավ եղբայր, ես շատ կուզեմ, որ այդ ուսումնարանի մեջ սովորեմ և իմ կյանքը նվիրեմ Հիսուսին և անոր համար գործեմ։ Թեև այն նորատարձ ուներ և այն կրակետ չէր, բայց տեսնելով անոր եղանքը և պատրաստակամությունը իր խանութը թողուլ և բոլորին դիրոջը նվիրվել, ես համացանեցի ձայնում ընդունել։ Հետո եկան նաև ուրիշ երեք աշակերտներ, որոնց մեկը շուտով զինվորության կանչվեցավ, այնպես որ մնացին երեք աշակերտներ։ Մեր ուսումնարանը բացվեցավ 1917-ը հոկտեմբերի 16-ին։ Մենք առաջին աղոտքի նյութ վերցրեցինք Մովսեսի խոսքերը, որ Տիրոջ ասավ. Դեր, եթե մեզի հետը չլաս, մեզ այստեղ եմ թուրսնի անել։ Կիտակցելով իմ նգարությունը և երդսարդությունը և այդպիսի կորզիմ համար բոլորին անբարդակ դլավս, ես բոլոր սրդով առաջեցի Տիրոջը, որպես ան ինձ օգնե և օգնե մեր այս փոքրիկ նգար կորզին։ Ուսումնարանի անունը Էմմանուել տրինք, այն հավատքով, որ Աստված մեզ հետ պիտելա։ Եվ Չերմերանտ աղոթեցինք, որպես դեղը մեզի առաջնորդը։ Եվ որ այդ աղոթքը վերջացավ, ես ասի աշակերտներուս, որ դուրս եկան քիչ մը հանգստանալու, և ես կպատրաստեմ իրենց համար առաջի տասը։ Անոնք կացին, և ես սենյակը մտա, և ձունգի վրա կալով աղոթեցի Տիրոջը, թե ինչ պիտի սովորեցնեմ ասոց։ Եվ դեր ինձ հայտնեց, որ ես սկսեմ տասադվությունը վերստին ծնության նյութով, որպես այդ նյութը շատ բարդ էր, որ բացադրեմ Աստծո խոսքի իման վրա, որպես իմ աշակերտներս կրնան վերստին ծնութ քարոզել անմահ հոգիներուն։ Առաջին տասը շատ մեծ տպավորություն ունի մեր աշակերտներում վրա։ Եվ այդ նյութը շարունակվեցավ մեր ուգես տարի։ Անշուշտ բացի այդ նյութեն, մենք ունեինք նաև ուրիշ նյութեր։ Սուպրոց ուսում, հոգեպանություն, հոգևոր կորձերի մեթոդներ և փրկության ծրագիրի բացատրությունը։ Դերը զարմալի կերպով գործներ և այդ տասերը ես ստանալով դերոչմել, ինքս ամենեն լավ գսորվեի։ Ամեն իրգուն ունեինք արդարաճական գողովներ, թե եկերցին մեջ և թե ոլպանոցին մեջ։ Եվ մեր աշակերտները կմասնակցեին այն ժողովներուն, Եմ տեսնելով Տիրոջ օրհնությունը, անոնք շատ կքաչալերվեին և հոգևոր կյանքի մեջ հարաճ կերտային։ Մեր հարաբերություն իրար հետ
շատ քաղցրեր։ Մենք շատ ուրախ էինք, որ դեռ այդպես կաչակցեր մեզի, և որ դեռ նա մեզի հանդեպ մեծ սեր ունեին։ Բազիլի Թովմասի Դիգինը, Դիգին եղբայրը, հանձնարար մեր ուսումնարանի մայրիկը լալ, և մեր մեզի համար գիրագուր բարձաստեր, մեր լվաց կաներ և այլ։ Այս արդյունությունը ազդեց նաև անոր զավակներուն վրա, և որ մեծ աղջիկը և երեք տղաները դարձի եկան։ Իմ դարձի կալել 15 օր հետո ես Ալիդանի մեջ կտա, որ հավատացյալը պետք է դարձի կալել հետո հավատքով մկրություն ընդունի։ Այս վատարությունը Տաջկաստանի մեջ տարածված չէր, և այդ մասին ոչ ոք ինձի ոչ մի բան չէր ասաց։ Երբ որ այս բանը ուզեցի հայտնել Բարդուլի Խանամբոսին, Հոսեպը նաև ինձ հետ էր։ Երբ որ ես անորսի, որ այսպես բան մկրանեմ սուրբրիքի մեջ, թե հավատացյալը պետք է մկրտվի իր տարձու կալել հետո, եթե ինչու համար մեր մոտ այդ բանը չի ըլար, այն շատ մեծ զարմանքով հարցուց ինձ, թե ով ասավ քեզի այդ մասին, եսսի ոչ ոք, ես Ալիդանի մեջ կտա այդ ճշմարությունը, այն շատ զարմացավ և ասավ, թե ինքն Զվիցեյայի մեջ մկրտված է, բայց չուզելով, որ բողոքական եկեղեցիների մեջ հանգարագություն առաջ կա և հոգևոր քործը խանգարվի, այդ մասին առաջում գլրե, բայց քանի որ դերը մեզի հայտնած էր այդ ճշմարությունը, խոստացավ մեզ զարկին մկրտել, բայց մինչև զադիկը այն կանչվեցավ ուրիշտեղ և չգրծավ այդ կատարե։ Ես նույն բանը հայտնած էի նաև Բադվիլի Եղոյանին աստիճանաբանական դպրոցին մեջ, ան նույնպես ասավ ինձ, թե ինքնալ այդ ճշմարության կհավատա, եթե իր վերջի զավակները չէր մկրտած, բայց որովհետև այդ վարտադրությունը Տաջկաստանի մեջ տարածված չէ, ինքնալ կսկուշանար այդ մասին խոսելու, և ասավ, թե պետք է համբերենք հարմար ժամանակին։ Այդպես մինչև 1917 թիվը ես չգրծա մկրտվել, բայց երբ որ եկա Բաքու, այս ալիդանական եկեղեցին մկրտության վարտադրությունը կընդուներ, ադրամար ես անոնց հայտնեցի իմ պապակս, անով շատ ուրախությամբ հանցն արին ինձ մկրտելու, բայց ես շատ աղոտ գրի տիրոջը, որպես այդ մկրտությունը չլա որպես տեսակատարությունը, այլ Աստծո կամքը կատարելու արդիվ դերը օրհնե ինձ հատկապես իր սուրբո գիրով ինձ լեցնելով։ Եվ դերը լսեց իմ ծայրս, և մկրության օրը ես հատուկ օրհնություն ստացա։ Բարդուլի Թովմասի Գինը Դիգին ես դերը, երբ որ կիցավ, որ ես կուզեմ մկրություն ընդունել, խնդաց ինձ վրա և ծաղրելով ասավ, լողանալու կերտաս, ես ասի ոչ, Աստծո կամքը կատարելու կերտամ։ Երբ որ մկրություններին վերադարձա, գիրակի օր էր, կեսօրին հետո ինձ առաջարկեցավ քարոզել, և այդ քարոզը մեծ ազդեցություն թողեց լսելուների վրա, և բոլորը նկատեցին, որ իմ մեջս փոփոխությունը կատարված է, և ինձ մեջ հատուկ զորություն մը գելը։ Երբ որ տուն վերադարձա, Դիգին ես դերը դարձյալին դիմավորեց, խնդալով, թե ես արդեն լողացա, ես ասի ոչ, Աստծո կամքը կատարեցի։ Եվ հետո նստեցանք, և ժամը միջավ, խոսացանք այդ նյութի շուրջ, ան սկիզբեն կսեր, թե այդ բոլորովին ավերորդ բան մնե, մենք արդեն մկրտված ենք, ինչ կարիք կա դարձյալ այդ բանը անելու, բայց ես
ասո փոսքի իման վրա եւ իմ ստացած օժունությունը փորձարար վկայեցի անոր եւ վերջում արդսավ ինձ ուդեր ես կսկամ որ ցուն փոխված ես ադրավայ կամադան որ մկրտությունը ճշմարտություն մը ուստի որոշեցա ես ալ մկրտվել անգեհեդո կանչեց ինձ սենյակը եւ սավ ուդեր ես կուզեմ որ դու ցերկդ քոքիս վրա տնելով ինձի համար աղոտ կանես որ դերը դա ինձի այզորությունը ինձի համար այս շատ անարմար էր երդասարդ մը ինչպես իր ցերկդ տնելով չապահաս կնոջ քոքի վրա աղոտ կտնել ես հրաժարվեցի բայց անսարդ է նշանակություն չունի տարիքը կարևոր է զորությունը, ես կտեսնեմ կում ես այդ զորությունը, եմ ուզեմ այդ ունենալ, ուստի աղոթե ինձ համար։ Ես այլյուս չգրծա հրաժարվել, եմ ծերկս պեղով անոր կլխին վրա աղոթ կրի։ Ասկեն հետո, ան իր զավատներուն ան պատմեց այս մասին, եմ բոլորը հոժարվեցան, որպեսի ես իրենց մգրդեմ։ Եմ Օրը այդ մգրդությունը կատարվեցավ։ Այսպես մեր ուսումնարանի Եվրոպայի կորձը հաջողությամբ կշարունակվեր մինչև 1918-ի կարմը։ Գիրակի օրն էր, մենք մեր ժողովարեն ոչ հեռու հրապարակի մի վրա կացինք, որ հրապարակավ Աստծո խոսքը կարոզելու համար։ Այդ կարոտյան ժամանակ ես մասնակցեցա թուրքերեն լեզվով։ Անգի հետո եկանք ժողովարանը եւ ունեցանք մեր կեսօրվան հետո լալու ժողով։ Ժողովին հետո հանգած քաղաքական գրիմ մտե ունեցավ ադրբեջանի թատարներու եւ հայերու մեջտեղ։ Մենք այդ գրիմի ժամանակ ժողովարան դուրս գալով կացինք Էրմերիքյան մեր Հնագարանը, ճամբուն թյուրքերը մեզ վրա էլ հրացան արտագեցին, բայց մենք անվնաս տեղ հասանք։ Այդ գրիվը վերջացավ բոլշևիկների հաղթությունով։ Այդ գրիվեն հետո նյութական թրությունը ես տալով կեսցավ, այնպես որ քրետի սով եղավ։ Ես կհիշեմ, որ երբեմն երախաներուն գունային հացի և գերագույն տեղ միայն կաղին, որտեղ ուրիշ բան չկար։ Ժամանակ մի հետո լսեցինք, որ թյուրքերը կմոտենան Բաքուին, ուստի եկեղեցին որոշեց, որ ես եղբայր Հովսեփ Խանոյանի հետ մեկտեղ, որ այս ամառը ուրիշ քաղաքեն փախած եկած էր Բաքու, և որ հետ ծանոթացանք և այն համացանեցավ մեզ հետ ապրելու, տանենք որպանոցը և ուսումնարանը հյուսային գողգաս։ Եղբայրները իրենք ալ զանազան դեղեր կացին Ռուսաստանի խորքերը, որպեսի ազատվին թյուրքերի վտանգեն։ Հովսեփ Եղբայր Խանոյանի հետ մեկտեղ, մենք որպանոցը և ուսումնարանը հաջող կերպով Բաքուին դուրս հանեցինք և եկանք հյուսային գողգաս Պետիգորսկի քաղաքը։ Հյուսային գովգաս մեր ճամպորդի եղան հետևյալ գերբով։ Բաքուին մենք նավով եկանք Աստրախան։ Քանի մորդոն մնալեն հետո, փոքրիկ նավագովմը անգե եկանք Բրյանսկ կոչված փոքրիկ նավահանգիստը։ Հոնգե կարքերով եկանք Քիզլյար քաղաքը։ Եվ հոնգյալ շոկե գարկով եկանք հասանք Գյորգյուսկի քաղաքը։ Գյորգյուսկի հիչ մը կանք արինք, որովհետև դեղունեցավ դեղային քաղաքային պատերազմը սպիտակներու և կարմիրներու մեջտեղ։ Բայց այդ պատերազմը դևեց մեկ գիշեր միայն։ Կարմիրները հաղթեցին։ Ճամպաները խանգարված լալուն պատճառով, քանի մոռանը ստիպված եղան կողմ մնալ, և երբ որ ամեն բան կարգի եկավ,
անդերեն դե ապոխվեցինք եկանք Պետիգորսկ։ Պետիգորսկի հասանք Իրիգվան մոտ և խնդրեցինք, որ մեզի կայարան դեղ մտան կիշերելու համար, որպես առավոտը կիտնացի ինչ պիտնենք։ Մեզը դվին մեծ սենյակմը կայարանի մեջ և որ մենք կիշերեցանք։ Կողերը, կիշերը, կողցան Եղբայր Հովսեփ Խանոյանի հակուստները և անոյդ մեկտեր նաև 4000 ռուբլին, որ մենք ունեինք։ Առավոտը, երբ որ այդ բանը կիցանք, շատ մեծ լրտություն պատճառեց մեզ, այս մեծ հարվածն էր մեզ համար, որպերով եկած էինք և մնացինք առանց տրամի։ Բայց մենք մեր հույսը չգրեցինք աստուծմեն, աղոթեցինք և Հովսեփ եղբայրը գնաց և դեղույն ռուս արևելյան եկեղեցուն հայտնեց եղածը։ Անոնք հավաքեցին մեզի քիչ մտրամ, բացի անգի և կառավարությունը մեզի տվավ 500 ռուբլի և մեզի տվին ուսումնարանը, ուր մենք տեղափոխվեցանք։ Քանի մի ժամանակ, հոն ապրելեն հետո, տվին մեզի առանցին մեկ տուն, բավական քերեցիկ տուն մներ այն, ամարանոցի համար, և այդ տան մեջ ամբողջ ամարը տրագվեցանք։ Պետիգորսկի հյուսային գովգասի քերեցիկ ամարանոցներին մեկն է, հոնկան շատ տաք և բաղ չուրեր, որով բրշկական ծորություն ունին։ Ձզմպային տաք չուր մգա, որը ռոմատիզմեն և կաշի վանդիներին կբրշկե։ Ագր համար, ամարը հոն ամեն գոմերեն մարդիկ կուկան բրշկվելու համար։ Մեր որպանոցը կորիտյունը կպաշտպաներ հավատացյալներու գամավոր ընձաներով։ Երբ ռուս հավատացյալները լսեցին մեր մասին, շատ հետաքրքրվեցան, երբ լսեցին մեր պատմությունը և որպերի տրությունը, մեծ սիրով անոնք մեզի օգնեցան, այնպես որ մենք կրցանք թե մեր որպանոցը և թե մեր աստվածաշնչյան դպրոցը պաշտպանել ժամանակը Պետիգորսկի մեջ։ 1919 թվին Տանտյալ քաղաքային բալիազմ դեղ ունեցավ հյուսային գովգասի մեջ, սպիտակներու և կարմիներու մեջ։ Սպիտակները ժամանակավորապես հաղթեցին, Կիսլավոցկին առաջ արին, հետո եկան Եսենդուկի վրա, Անգիալ Պետիգորսկի վրա և անոնց կալենդ հետո նյութական թրությունը ավելի քեսցավ, որպերը ժամանակ մոպավական նեղություն կաշեցին, բայց հետո եղբայրները օգնության հասան և մենք այն պնագարանը տեղափոխեցինք ավելի քերացիկ պնագարանը, Պրավալ գոչված տեղը, ուր մեծ շենքը մեզի տրվեցավ շատ սենյակներով։ Հոն մեր նյութական կյանքը երտալով լավցավ, որովհետև մենք արիստանոս մտածինք և մեր աստվածաշնչյան ուսումնարանի աշակերտները կգործեին իրենց ձեռքերով և մեր կարիքները կհայթայթեին։ 1919-ին մեր աստվածաշնչյան ուսումնարանին 4 աշակերտներ ալերցան և եղբայրը Էրզինգյանեն, Միրան Իպեկչյան անունով, իր ընտանիքով միացավ մեր ուսումնարանին, որը գաղաբար շինողն էր և այն արհեստանոց ուպացավ թե ուսումնարանի թե որպանոցի համար, որը շատ օգտակար եղավ մեզ համար։ Մենք բոլորս կապրեինք մեկտեղ, ամեն բան մեր մեջ հասարակած էր և մեծ սեր կար թե որպերուն և թե աստվածաշնչյան աշակերտներուն մեջտեղ, ոչ ոք չէր մտածեր, որ իրեն աշխատածը իրեն համար է, ամենը կգործեին իրար համար և ամբողջս ընտանիք կազմած էին։ Հետո մեզ միացավ նաև պատմական Թարայանի ընտանիքը, որոնք նույնպես Բաքուում փախած լալով հյուսային գովգաս եկած էին
եւ ուրիշ քաղաքի մեջ կփնակեին։ Բայց հազար 1919-ին անոնք եկան եւ միացան մեզի, եւ մենք բոլորս մեկտեղ կապրեինք շատ ուրախալի կյանք մոտ։ Ազգի հետո ռուս եղբայրները իրենց որպանոցն ան մեզի հանտարարեցին, այնպես որ մեր հայ որպերուրը արեցան նաեւ ռուս որպեր, եւ որպանոցը մեծացավ, 70-ով ավելի ոգիներ ունեինք, եւ եղբայրները միշտ ընձանելով, իրենց ընձանելով մեր գործը կպաշտպանեին։ 1920-ին մեր դիապոխեցան Կիսլավոցկի քաղաքը։ Կիսլավոցկին հյուսային Գովգասի ամենակերեցիկ քաղաքը կարելի հաշվել, այն շատ կերեցիկ ավարոցմն է, անոր օդը կհաշվի, որ ամբողջ աշխարհի մեջ երկրորդ դերը կկրավե։ Առաջի դերը կկրավե Զվիցերիայի օդը, երկրորդը այն Կիսլավոցկին։ Կիսլավոցկի մեջ կա նրվել գոչված ճուրմը, որը Սրտի Փրշկության շատ կոգն է, ագր համար աշխարհի ամեն ծայրերին ամառը հոնկու կան շատ հիվանդներ փրշկվելու համար։ Այն ճուրը բար է եւ շատ հաճուկով կխմվի, բայց անոր մեջ լողանալն ան շատ մեծ հաճուկ կուտա։ Կիսլավոցկի իր թիրկովը շատ քերեցիկ է, լեռներու մեջ ամբողջ քաղաքը կարդես ձարաստան մնե, փոքրիկ փլուրների վրա շատ քերեցիկ թիրկ ունի, օդն ան շատ լար է, դարվա մեջ շատ օրեր արիկադմային կանցնի։ Անգե քալիմը կիլոմետր հետո հերու մշուշ գլա, անսեմ գլա, բայց հոս արիկակ եր չոր կերացիկ օտ։ Ադրավար Կիսլավոցկին ես շատ սիրեցի եւ երկար տարիներ հոր ապրեցա։ 1920 թվին երբ որ մենք Կիսլավոցկի եկանք, Կիսլավոցկին թեր փոքրիկ քաղաք մներ, մոտավորապես կսեի թե 10,000-ի չափ փլակչություն ունի, բայց ետալով մեծար վերջերս կարելի է մինչև 40-50,000-ի հասավ պլակչությունը, բայց ամարը հոր բուկային ավարոց մինչև 150,000-ի չափ մատիկ բժշկվելու համար, ամես որ ամարը Կիսլավոցկին շատ կմեծնար, սենյակները շատ սուղ էին, մինչև 500-600 ռուբլի ամիսի կվճարեին ամառվա ժամանակ, ժողովուրդը այդ կերպով իրեն ապրուստը կվոկար, ամառը իրեն սենյակները վազքի կուտային, իրեն դերմը դերմը կդիավորվեին, կերպը ամսնելու համար ամառը, որպեսի ծմերվա ամիսնելու համար ուտելի կունենան։ Կիսլավոցկի բավական հայեր կային, որոնք մեծամասամբ արհեստով կսպավեին, կոշկարգաներ, չվիաշնիկներ, դուր շինողներ եւ այլն։ Անոսկի մահաստատ չեմ գրանցել, բայց քանի մահազարի կահասներ ունեին հայերը իրենց մայր եկեղեցին, եւ մեր դեղափոխներին հետո մենք ապացինք Ալդանական եկեղեցի մահայրուն համար, որը շատ լավ կհաջախվեր եւ դեր գործներ իր խոսքը։ Մեր որպանոցը եւ ուսումնարանը Կիսլավոցկին մեջ շատ պարվոք վիճակ մուներ։ 1920 թվին տանցյալ քաղաքային պատերազմ դեղ ունեցավ, եւ այս անգամ հաղթեցին բոլշևիկները։ Բաշիվիկները մետրսկի սպին մեր ուսումնարանի և որպանոցի հանդեպ լավ դերապեմունք ունեցան, որպես որպեր մինչ իսկ օգնություն մեզը տվին, բայց 21 թիվին բավական սովը սաստկացավ, շատ թժվանությամբ մենք գծար գործերում բահել։ 1922 թվին
ստիպվածյանք որտեղը ծրվել, այսինքն տան իրենց մոտակա ազգականներուն, ոմանք մայրեր ունեին, ոմանք քույրեր Հայաստանի մեջ, իր մեն գիտնալովանոց հասենները, իրենց զավակները գրգեցին հոն, և ուսումնարանի աշագերտներն ուսումը վերջացուցած ըլլալով, կաթին հոգևոր կորտ ընելու։ Մինչև 22 տիվը կարման, սովը երտալով սասկացավ, բայց 22 տիվին ամարվան դերը շատ լավ հույս մտվավ, և այդ բոլոր սովյալները տասյալ գենտանացան։ Նույն տիվին ես հիվանդացա գրկնվող հիվով, որը 4 անգամ գրկնվեցա, և ես մահել ազատվեցա։ Անգեր կազդուրվելեն հետո, ըսկսեցա ռուսներուն մեջ քորձել, որդև արդեն ռուսերյանը սորված էի։ Նախ շրջիկ կարուսության պարապեցա, հետո էլ հապակեցան ռուս եղբայրները, որպեսի ես ժամանակավոր կուրսեր ունեմ, կազմեմ, ասվարաշնջական, իրենց քորձիչներուն Սուրբ Գրքի հիմնական վարտաբերությունները դասավանդելու համար։ 1913 հունիսի 10-ին ներողություն, թվական սխալ մրդի, որը պիտի շտկեմ, ոչ թե 1913-ին, այլ 1923-ին, ես ամուսնացա Վանեցի օրիորդի մի հետ, Սոֆիա անունով, որ մեր որպանոցի աղջիկներին մեկն էր։ Դիգինս Սոֆիան 2 քույրեր ուներ, մեկը իրեն հետ որպանոցի մեջ կգտնվեր, իսկ մյուսը Երևանի մեջ ամուսնացած էր։ 22 տիվին մենք որպերը ծրվեցանք, Սոֆիան իր քրոջ սեպուրայի հետ մեկտեղ, կացին Երևան իրենց քրոջ մոտ։ 23 տիվին անոնք տասել եկան Հյուսային Գովգաս, և հոն ես անոր հետ ամուսնացա։ Եվ որ ամուսնացա, նյութականապես շատ աղքատ վիճակի մեջ կգտնվեի, որովհետև մինչև այդ տիվը ձիրոջ ծառայած էի ծրի, և իմ բոլոր ուժս դված էի այդ որպերու և ասվարաշնական ուսումնարանի զարգացման համար։ Բայց դեղը կամաց-կամաց մեզ օգնեց, և մենք ընդանիք կազմեցանք։ Ամեն մի զավակ ծնելու ադեն մեր նյութական վիճակը ավելի կլավնար։ Ունեցանք 6 զավակներ, որոնց մեր 2 կմահացան։ Մեր ամուսնանալեն հետո Նովարոսիսկի արիդանական համայնքը մեզ հրավիրեց հոր ժամանակը կործելու համար։ Նովարոսիսկին Սերձովի եզերքը Քերեցիկ քաղաք մնե Հյուսային Գովգասի։ Մենք ամառը հոն անցուցինք, իսկ Աշնան որոշվեցավ Նովարոսիսկի էլ ոչ հեռու Քրիմիսկի քյուղին մեջ ասվարաշնջական ուսումնարանը հիմնել, քանի ամիս վան համար։ Հոն եկան աշագերտներ, հոգևոր քորձիչներն, և երբ որ մեր դասընթացքը վերջացավ, մեզ հրավիրեցին Անապա քաղաքեն ռուս բապտիստների համայնքը, և մենք տեղափոխվեցանք հոն։ Նույն քաղաքի մեջ էլ ասվարաշնջական փոքրիկ դասընթացք ունեցանք։ Անգի հետո հրավիրվեցանք ուրիշ քյումը, և հոնալ քանի ամիս ասվարաշնջական դասընթացք ունենալուն հետո դարձյալ վերադարձանք Կիսլավոցկի քաղաք։ Կիսլավոցկ եկանք 1925 տիվին,
Եվ իմ ընտանիքս հոս հաստատվեցավ մինչև 1930 թիվը։ Այս ժամանակի ընթացքին ես շատ անգամներ շրջած եմ հյուսային Գովկասը և հարավային Գովկասը։ Եղած եմ Թիֆլիսի մեջ և Հայաստանի քաղաքներուն մեջ, Լեննական և Երևան և ուրիշ քաղաքների և քյուրերի մեջ, ավետարան են քարոզելով։ Ժամանակ առ ժամանակ Սուրբ Կրկի փոքրիկ տասնտասկներ ունեցել եմ հոգևոր քորձիչներ պատրաստելու համար։ Այս ժամանակը բավական լավ անցավ, որովհետև ազատություն դրվեցավ ավետարանը քարոզելու և ժողովրդի նյութական թրությունն այս շրջանի մեջ շատ լավ էր, ազատ արյուրդուր էր թույլատրված, անշուշտ լսած գլլակ Նեպի շրջան կոչվի այս շրջանը, այսինքն նոր քաղաքականության շրջանը, որի մեջ ժողովրդին բավական ազատություն դրվեցավ, որպեսզի նյութականը բարձրանա։ Եվ այս շրջանի մեջ դերը շատ զորեղ գերբով օրհնեց իր ավետարանի գործը։ Շատ հոգիներ դարձի եկան թե ռուսներեն և թե հայերենալ։ Թիֆլիսի մեջ հայոց ավետարանական եկեղեցի մի կազմվեցավ կարճ ժամանակվա ընթացքին, որը 100-ն ավելի անդամներ ուներ։ Նույնպես Լեննականի մեջ շատ երանդուն եկեղեցի մը կազմվեցավ, որը մսած եմ, որ մինչև հիմա գոյություն ունի։ Հոն առաջին անգամ, երբ որ ես այցելեցա, քանի որ հավատացյալներ շատ խնդրեցին, որ մկրտության վարտանյության մասին իրենց հետ խոսիմ։ Եվ այդ խոսակցությունից հետո քանի հոգիներ փափակ հայտնեցին մկրտվելու, բայց մենք ուզեցինք, որ այդ մկրտությունը կատարվի կարնան, որովհետև այն ժամանակ ցմեր էր և շատ ցուրտ էր, բայց երկու երիտասարդներ շատ խնդրեցին, որ մյուս օր իրենց մկրտենք։ Մենք համաձայնեցինք, մյուս օր կացինք արտաչայ գոչված քերագը, որ բոլորին սարած էր, միայն մեկ տեղ խոր դեր քիչմչում գերելար։ Եկանք հոր, երբ որ մեր հագուստները կան էինք, երկու հայեր դեսան մեզ հեռու են, ճամփորդ հայեր, որոնք կարծելով թե մենք հարբած մարդիկ ենք և ուզենք խեղդվել, վազել որ եկան և ասին, եղբայր ինչ կնեք, մի ընեք։ Երբ որ ես ինձ ասի, որ թող համբերեն և տեսնեն, թե մենք ինչ կնենք, թե մեր ռազը քեշպան մչեր, անոնք լրեցին և ուշադրությամբ նայեցին, թե ինչ պիտանենք։ Երբ որ մենք սպիտակ հագուստները հակած, մտանք ջուրը, և ես մգրդեցի այդ երկու երիտասարդներ ասելով, կմգրդեմ ձեզ անհոր և որդու և հոգու սրբո, այդ մարդիկը ապշած մնացին, և անոնցում է մեկը իրենգերը մսան, լսեցին ինչ ասին, այս մարդիկ կարծես երկինքեն իջած են, ասով մարդիկ չեն, շտագներ են, եղբայր էր, թուք ով եք, որդեր են եք, այս ինչ բան էր, որ մենք լսեցինք այսօր։ Ես անոնք պատրաստվեցի, որ այս այն բանն է, որ Իսուսի ժամանակ կլար, Հովհաննես Մգրտիչը ժողովրդին ապաշխարություն կարոզեր, և ով որ պատրաստ էր ապաշխարելու Կուկային և անգեր կմգրտվեին խորհրդարանի մեջ։ Մենք այսօր գնենք նույն բանը, ավետարանը կկարոզենք, և ով որ դարձի Կուկա բոլոր սրտով և ուզի Տիրոջը ծառայել, ձայն կմգրտենք Հիսուսի հրամանի հիման վրա, անուն հոր և որդո և ոտուն սրտով։ Այդ մարդը խնդրեց իր ընկերել բաժակը, և այդ մուրության դերել բաժակը ջուր առնելով, ըստավ այդ սուրբ ջուր է, և մեզ օրհնելեն հետո այդ ջուրը խմեցին մեկտեղ,
Եվ հսավ, ես այսօր ռաշկ տեսա, եվ պիտի եխան մեր կյուզի մեջ պիտի բատմեմ այս ռաշկի մասին, որ այսպիսի ժամանակ, այսպիսի հավատացյալ մարդիկ կան, որոնք առանց վախի հալածանքեն և ժողովրդի նախադիրքեն, աստուծուին կբաշտեն անգերծ սրտով և ավետարանը կկարոզեն։ Մենք անոնցկրին լեննագանի ժողովարանի հասցեն և խնդրեցինք, որ անոնք կան աստոխոս կլսելու։ Այդպես շատ ուրախ կերպով իրար պարևելով իրար մեր հերացանք։ Լեննագանեն եղբայր Բադրագան Թարայանի հետ մեկտեղ այցելեցինք նաև Հայաստանի ուրիշ քանի մը քաղաքներ և քյուրեր։ Անոսպեկ գլխավորներն են Երևան, Կիրովական, որ առաջ Կարակիլիսա կոչվեր, Ջևալ-Օղլը և Հրութ գյուղը, ու նույնպես հայ ավետարանական եկեղեցի մը կար։ Դեր այս բոլոր դեղերի մեջ ավետարանի խոսքը օրհնեց։ Մինչև 1929 կարնան այսպես շարունակեցինք։ Այս շրջանը շատ օրհնյալ և ուրախությամբ լի շրջան մներ մեր կյանքին մեջ։ Հազարավոր հոգիներ տիրոջը ջանցան և տիրոջ գործը առակությամբ առաջ գնաց։ Կառավարությունը այս շրջանի մեջ հավատարիմ չէր ներ, այլ կմտածեր, որ խոսքի վիճապալություններով անավարտությունը տարածեր և քրիստոնեությունը հաղթեր, ադրամար դարինություն կդրվեր, ժամանակ առ ժամանակ մեծ բնակարաններու մեջ ժողովներ ընել և հոն հավատացյալները և անհավատները իրար հետ հագաճարություն գնեին, որ դիսպուտ կգոչվեր։ ժողովուրդը հազարներով գուկար գլսեր այս վիճապանությունները շատ մեծ հետաքրքրությունով։ Եվ այդ դիսպուտների մեջ ես քանի անգամ մասնակցեցա, մանավանդ Վլադիվոստոկ-Կավկաս քաղաքին մեջ դիսպուտ ունեցանք, որ շատ մեծ արդյունք ունեցավ։ 1923-ին իմ ամուսնալալեն մեկ շաբաթ հետո Վլադիվոստոկ-Կավկազի ռուս ավետարանական եկեղեցին ինձի հրավիրեց հոն ժամանակ մը գործելու համար, որովհետև իրենց հովիվը փանդարգված էր։ Ես այդ հրավերը ընդունեցի, չնայած այն մեծ վտանգին, որ հոն ինձ ալ կսպասեր։ Երբ որ եկա, շատ մը թասախոսներ ըլի Աստծո քոնիկյան համար։ Մեծ բազմությամբ կուկային Աստծո խոսքը լսելու։ Այս բանը կառավարության ագահին ասավ, և օր մը ինձի կանչեցին ԳՊՕ-ում։ Եվ հարցին թե որտեղ եմ եկած և ինչ նպատակով։ Ես ասիմ, այստեղի ավետարանական համայնք ինձ կանչած է հոգևոր գործի համար, ատրավորան ես եկած եմ անոնց հրավիրով։ Այնից ասավ, թե ես լսած եմ, որ դու Աստծո մասին թասախոսություններ գնես։ Ես ասի այո, երբ շատ մարդիկ կուկան կուխոսքը կլսելու, նաև լսած եմ, որ կարմիր փանակայիններն կուկան հոլ։ Ես ասի մեր դուրը պարտված է բոլորին համար, մենք չենք գնալ ոչ մեկին արգելել։ Անգերդ ինձ ասավ, կուզես դու պատրաստ ես մեզի հետ վիճապանելու Աստուծո քոնիկյան մասին։ Ես լսի պատրաստ եմ։ Եվ հայտարարություններ կրան բոլոր քաղաքին մեջ, որ վիճապանություն պիտելլա, այսինքն դիսպուտ պիտելլա մեկ մեծ թատրոնի մեջ։ Եվ նյութը կրված էր կա Աստված։ Այդ նյութին վրա առաջին թասախոսումը ես պետք է ըլլայի։ Եվ
ժողովուրդը մեծ բազմությամբ լեցվեցավ այն թադրոնի սրային մեջ։ Երբ որ հոն եկա, ին ծանոթացին հայ պրոֆեսորի մի հետ, որ Այվազյան կոչվիր, այն ձեր մարդ մուներ։ Երբ որ մենք իրար պարևեցինք, անին ձնսավ, ես շատ կցավիմ, որ այսպիսի երկասարդ մը հավատացյալ է։ Ես ալ իրեն բանասխանեցի, ես ալ շատ կցավիմ, որ այսպիսի ձեր մը անհավատ է։ Ան ծույց տալով պեմը ըսավ, հոր գդեսնեք, ես ասի այո, հոր գդեսնեք, կացինք նստեցանք, Աստուծո կողմեն պիտի խոսեի ես և քահանամը, ռուս քահանամը, որ նույնպես հրաժարվել էր, Աստուծո հակառակ պիտի խոսեին այս Այվազյանը և ռուս դոկտորը։ Ինչի առաջին խոսքը դրվեցավ, և ես վեր ելելով ըսի ժողովրդին, թե այսօր ինձ հրավիրած եմ հոս Աստուծո կողմեմ խոսելու, և ըսի որ այլ Աստված ձևորի մասին ես պիտի խոսիմ, իմ պաշտպանությանս բերդ չունի, ընդհանրապես ես անոր պաշտպանության բերդ կլիմ, ուստի ես ոչ թե ձայն պիտի պաշտպանեմ, այլ անոր մասին պիտի վկայեմ իմ անձնական փորձառությունով։ Ես ձայն փնդրած և քդած եմ, ուստի անոր համար վկայելու հիմքեր ունիմ։ Ես անոնց ասի, որ այսօ քորիքյունը պիտի ապացուցանեմ երեք հիմքերու վրա։ Առաջին հիմքը արի բնութենը։ Ես ասի, որ այս բնությունը, որ նյութապաշտները Աստուծո դեր գտնեն, Աստուծո կործմն է, որովհետև բնության մեջ կան բազմաթիվ օրենքներ, որոնք իրար հետ սերտ առնչության մեջ կգտնվեն, ուստի բնությունը բազմաթիվ օրենքների գազմադերություն մնե, իսկ օրենքը միայն գնալու մտքի արտահայտություն, ուստի եթե բնության մեջ օրենքներ կան, և այդ օրենքներն իրենց կազմադերված են և համերաշխ են, հետևաբար պետք է ունենա իր կազմադերբողը, և այդ կազմադերբողը պետք է ունենա բարձրագույն միտքը, առանց մտքի օրենք չլար։ Երկրորդ հիմքը Մարտի մարմինն է։ Մարտի մարմինը այնպիսի մի օրգանիզմ է, որ զարմանալի կերպով կործե։ Եվ այս մարմինը այնպես ստեղծված է, որ ոչ մի ալիրոտ բան չկա։ Մեր աչքերը, մեր ձեռքերը, մեր ոտքերը, մեր ներքին բոլոր անդամները շատ իմաստուն կերպով ստեղծված և կազմակերպված են։ Այսպիսի մի օրգանիզմ առանց ստեղծելու չի գնալ ըլլալ, և մենք կտեսնենք մեծ մտքիմը կործը մեր մարմնի մեջ։ Ինչու համար մենք երկու աչքեր ունենք և ոչ թե դասը երկու, ինչու համար մեր աչքերը մեր առջևեն են տրված և ոչ թե մեր ետևեն, կամ մեր քլքին վրա, կամ մեր ոտքի տակ, ուրեմն մեկը մտածած է, թե ուր հարմար են այս աչքերը լավ, և նույնպես մեր ձեռքերը, մեր ոտքերը այնպես հարմար ստեղծված են, և որոշ թիվեր ունեն, ուրեմն ստեղծողը շատ լավ գիտեր թվապարությունը։ Եվ պատահեցի նաև, թե երեխամը երբ որ գծնվի, առանց իր մտածելուն և առանց իրենց զորելու հոգալուն, արդեն իր մորը գործքին մեջ պատրաստ կաթ ունի, և նույնպես շնչելու օրգան ունի, որ թոք կգոչենք,
Եվ ծնվելու մեզ կսկսի շնջել, եւ առանց իր կիտնալու գաբրի, որ է կարգատել այս բոլորը, անշուշտ փաստակույն միտմը. Երրորդ հիմքը վերցուցի մարդկային հոգին, եւ ուսի որ ամեն մարդ ունի հոգի, նաեւ արհավատներ ունին հոգի. Հոգին այն քոյությունն է մեր մեջ, որ հինգ մարմնավոր զգայաների չի ենթարկվել. Հոգին ունի հինգ ընդունակություններ, հոգևոր ընդունակություններ. Առաջինն է մտքի ընդունակությունը, այսինքն գոյելու ընդունակությունը. Մտածել կնշանակե ինքն իրեն հետ խոսել, առանց խոսքի մեջ չեք գնալ մտածել, ուստի հոգին խոսքի աղբյուրն է. Երկրորդ հոգու ընդունակությունն է խոսելու ընդունակությունը. Մենք մեր միտքը գնանք հաղորդել ուրիշներուն, եւ այս հոգեկան ընդունակությունն է։ Երրորդ ընդունակությունը կամքի ընդունակությունն է, այսինքն որոշելու ընդունակությունը, առանց որոշելու մենք ոչ մի բան չենք գնել, եւ այդ հոգևոր ընդունակությունն է։ Երրորդ խրճի ընդունակությունը, այսինքն բարին չարել որոշելու ընդունակությունը, եւ այդ գոչվի հիչ խրճի միջոցով մենք Աստծո ցայլը գլսենք, Աստված մեր խրճի միջոցով մեզ կհանդիմանե, կամ մեզ կկողապանե, բարին եւ չարի մեջտեղ եղած տարբերությունը մեզ ցույց կտա հիչը, եւ այս հոգևոր ընդունակությունն է։ Հինգերորդ ընդունակությունը սիրելու եւ ադելու ընդունակությունն է, այսինքն չիդագից սիրո եւ չիդագից ադելության ընդունակությունը, որ հոգևոր ընդունակությունն է։ Ինչ է պիտի գիտնանք, որ այս բոլորը հոգևոր են։ Նյութաբաժնիեր գրեն, որ ինչ որ մեր հինգ զգայաների 10 դինամ ֆիզիկական նյութ է, եւ այդ նյութի միայն մենք կհավանանք, բայց այս ընդունակությունը որոշ մասին է սկսի, անոնք այդ հինգ զգայաների 10 չեն լինար, ադրաբար անոնք նյութական ընդունակություններ չեն։ Մեր միտքը ոչ ոք չի գնալ դեսնել, լսել, շոշապել, խոզոտել եւ այլն։ Նույնպեսալ մեր կամքը, մեր հիճը եւ մեր սերը ոչ ոք մինչ հիմա դեսած չէ, բայց մենք անոնք ունինք, հետեւաբար անոնք հոգևոր ընդունակություններ են, ուստի մենք ունինք հոգի, եւ այդ հոգու ստեղծիչը գրնա ըլլալ միայն հոգին, որոդե միայն հոգին գրնա հոգի ստեղծել, հետեւաբար թունությունը չի գրնալ ըլլալ մարդի ստեղծիչը, դա մի էյա, որ նույնպես ունի այն ընդունակություններ ինչպես մենք, եւ այն մեր Աստվածն է, որ քիդագից է, խոսել գրնա, կամք ունի, խիճ ունի եւ սեր ունի, եւ այդպես Աստծոյ հետ մենք հարաբերելու ընդունակություն ունինք։ Ադրաման բոլոր ժողովրդին հրավեր դնի, որպեսզի այն Աստուծուն քնդրել, անցավ, անոր աղոթել, եւ այն իրենց կլսե, եւ իրանց ելույթներն իրենց կոպնե։ Այն Աստվածը գրնա մեզ փրկել, մեր բոլոր մեղքերել, եւ մեր անպայական ուլագություններել, եւ ես անցավ քնդրած եմ այն Աստուծուն, աղոթած եմ եւ կտած եմ զայն, ադրաման ունիմ հոգեկան խաղաղությունը, որ անհավատները չունին։ Աստուծո քոյության մեծ ապացույցն է նաև այն բարական, որ մեր բոլոր բոլորի հոգիները, թեպի այն Աստուծոն մեծ ծարավ ունին, այն ծարավ ունին նաև ձեր հոգիները, եւ ոչ գտնվող բոլոր անհավատների հոգիները, բայց մարդիկ այդ ծարավը հագեցնելու համար սխալ միջոցներ գտնեն, ոմանք կգարդեն, որ հարստության մեջ հագեցնում կգտնեն, ուրիշները քիրության մեջ, ուրիշները զերխության հարկեցողության մեջ, ուրիշները մարմնավոր ցանկություններու մեջ, ոմանք կար իշխանության մեջ, ամեն իշխանները հոսնստած են, հատուցեք անոնց, անդյոք
իրենց իշխանությունը գահակեցնեն իրենց հոգու ծարավը։ Փաստը ցույց կտա, որ ոչ հարստությունը, ոչ զեղկությունը, ոչ իմաստությունը և ոչ այլ իշխանությունը չի հակեցնել հոգեկան այն ծարավը։ Ադրաբար, մարդիկ ավերջանիկ են, և մեր այդ իշխաններն էլ երջանիկ չեն։ Եթե իրենց հարցնեք, դուք երջանիկ եք, անոնք չեն գնա լսել, այո, եթե լսել, ալ մի հավատաք։ Բայց ով աստուծուն կգտնե, ան կստանա այն երջանկությունը, այն հոգեկան հարցումը, որ ես տակած եմ և գվկայեմ, որ այսօր ես երջանիկ մարդ ունեմ։ Ասկի հետո օրթոդոքս քահանան, ռուս քահանան վեր եղավ և պսարդ է, իրեն պսելու բան չի մնաց։ Այս երիտասարդի վկայությունը այնպես վկայություն մներ, որ անժխտելի է, և ես կգարձեմ, որ բոլոր զգացիք, որ այն իր փորձառությունը շատ զորավոր ձևով հաստատեց Աստծո գոյությունը։ Ես մի այն կարծեցնեմ, քանի որ մեր քիտնականի վկայությունը Աստծո մասին, և այն շատ մեր քիտնակաները անուններ տված, և անոնց վկայությունը Աստծո գոյության մասին և Աստծո վերջածուց։ Անգե հետո Այվազյանը վեր եղավ և սկսեց իր հակաճառությունը բոլորովին ուրիշ կողմեր։ Իմ ուսածներն հարկեր ոչ մի բան հակառակ բան չպերավ։ Ան հետանոսները, գրաբաշները օրինակ վերցուց, և քանի մի ուրիշ գրողները, որոնք ավելարտաբաշխություններ ունին, և սկսեց ծաղրել և անարգել զանոնք։ Ժողովուրդը շատ դժգոհ մնաց անոր խոսելեն, քանի մի անգամ անոր խոսքը գրեցի լսելով, նյութի հանդիմատ խոսիր, և մեր այն ժողովը կառավարողը զանգազով շատ դժվարությամբ կանգստացրել ժողովրդին։ Անգի հետո ռուս բժիշկը վեր գցավ, անալ հոգու մասին այնպիսի ծիծաղելի բաներ խոսեց, որ ցույց կտա, թե ինքը բոլորովին այդ մասին անկրակետ մեկն էր։ Ժողովուրդը նույնպես անոր խոսքը գտրեց դժգոհ ցայլերով։ Ասկի հետո ժողովի նախարարը ելավ և ասաց, թե ժամանակը շատ ուշ է, ադրաբար մենք առաջի դասախոսին կարելի է քանի մի րոպե տանք և այդ վերջացնենք։ Ես ասորդ եմ փոխեցի, որովհետև առաջի խոսողը միշտ պետք է խոսեր առանց գրջադության, բայց ասաց, թե ժամանակը շատ ուշ է, խնդրեմ այս անգամ այդպես վերջանա։ Ես այդ 10 րոպեի ընթացքին ժողովրդին գոչերին, որպեսզի անոնք իրենք փնտրեն Աստծուն և կգտնեն ձայն, և նույնպես այցելեն մեր ժողովները և մեր հասեն դրի։ Այդ կերպով մենք մեծ հաջողություն ունեցանք։ ժողովի նախարարը վեր եղավ և հայտնեց, թե այս անգամ մենք չգրծանք հաստատել, որ Աստված չկա, որովհետև մենք լավ պատրաստված չէինք, բայց հույս ունենք, որ ուրիշ անգամ մտնենք։ Այս անգամ հաղթեցին հավատացյալները ասավ, և ժողովուրդը շատ կոմ հեռացավ այդ սրահին։ Հետևյալ օրը, երբ որ ես քաղաք ելա, շատ մարդիկ ինձի հանդիպելով ինձի բարևեցին, անոնց մեջ կային նաև հայեր։ Ես չգիտեի, որ հայերը հետաքրքրված էին և եկած էին իմ խոսքը լսելու։ Հայերը շատ կողոքյուն հայտնեցին, և ասին ինչպես հաղթրեցան անավակները, և կարծնեին, թե երբ տացյալ այդպեսի պամը բիդելա, որ կան լսել։ Նաև ինձի խորհուրդ տվին հայերը, որ շնով այդ քաղաքին հեռանալ ասելով, թե այդպիսի մարդկանց կփանդարգեն եղբայր։ Բայց ես որոշված ժամանակը թերմնացի որ քանի օրեր, երիտասարդները շարունակեցի շատ հաջող ձևով։ Անգե հետո վերադարձեր տարձյալ իմ դունս։ Այսպես մինչև 1929 թիվը մենք ազատություն ունեինք Աստոխոսկը կարոզելու և այդ դիսպուտներուն մասնացելու։ Բայց անավատները դեսելով, որ այս կերպով հավատացյալների թիվը օրեցոր գշատնա, և երեք հաջողություն չեն ունենալ, ամեն դերկա հաղթրին, որոշեցին վիճապարությունները գրոնական հարցերի շուրջ թատրեցնել։
Եվ 1929 թիվի կարման համազարգը վեր պաստացավ գրողական դիրության։ Գրնամը սեմ, որ մինչև 1929 թիվը համազարգյանների թիվը գհասներ 10 միլիոնի, անշուշտ այս առած իրեց ընդանիքի անդամներում, ընդանիքի անդամներում հետ կարի լեն 2 միլիոնի մոտ կլար։